Sokol Media Group-ը ներկայացնում է։ Ինչպիսին է հնդկական ազգային խոհանոցը։ Ինչ առանձնահատկություններ ունի այն։ Համերի ու բույրերի ինչ համադրությամբ են ստեղծվում հնդկական ճաշատեսակները։ Բացահայտենք այս ամենը Հնդկաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Յոգեշվան Սանգվանի և իր տիկնոջ հետ աշխարհի խոհանոցում։ Բարի ակորջակ։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։